2004 թվականի մայիսի 28-ին հայկական հերոստատեսության պատմության գրքում գրանցվեց մի նոր էջ, ստեղծվեց երկիր մեդիա հերոստաընկերությունը։ Ես որպես հերոստատեսային գործիչ իրոք այսօրտե ուրախ էի, որ ստեղծվում է մի նոր հերոստաընկերություն։ Դա նշանակում է, որ նոր խոսք է լինելու, դա նշանակում է, որ նոր դեմքեր ենք տեսնելու, նոր քայլել է արվելու հերոստատեսությունում, և այդպես էլ եղավ։ 10 տարվա ընթացքում երկիր մեդիա հերոստաընկերությունը իրոք հասավ այն բարձունքի, որ այսօր հերոստաընկերության հաղորդումները դիտում են աշխարհի շատ-շատ երկրներում։ Հերոստատեսությունը առաջատարներից մեկն է մեր հանրապետությունում, ունի իր լսարանը, իր հերոստադիտողներին, և իմ կենսագրության մեջ այն նույնպես տեղ զբաղեցրեց, քանի որ մեկ տարուց մի փոքր ավել ես աշխատեցի երկիր մեդիա հերոստաընկերությունում, և պատրաստեցի մի հաղորդաշար, և հեղինակեցի և վարեցի մի հաղորդաշար, որը շատ հոգեհարազատ էր ինձ, և կարծում եմ հոգեհարազատ է երկիր մեդիային նույնպես։ Դա երկու միանցյալը հաղորդումն էր, որտեղ մենք ներկայացնում էինք մեր ոսկե դարաշրջանի երգերը։ Ասեմ, որ այսօր նույնպես ես տեսնում եմ երկիր մեդիայի եթերում շատ-շատ հաղորդումներ, որոնք ներկայացնում են և մեր մշակույթը, և մեր քաղաքի պատմությունը, և մեր երկրի պատմությունը։ Ուզում եմ շնորհավորել բոլորին, ուզում եմ շնորհավորել իմ բոլոր գործընկերներին այդ 10 տարվա փոքրիկ հոբելյանի կապակցությամբ, փոքր, բայց բավական մեծ ժամանակահատված, և ցանկանալ մի շատ կարևոր բան, որպեսզի հերոստատիտողը, դիտելով երկիր մեդիա հերոստատեսությունը, հպարտությամբ ասի հերոստատեսություն, ոչ թե նշի հերու ստատեսություն։ Հաջողություն ձեզ, և իհարկե օգտվելով առիթից ուզում եմ շնորհավորել մեր Հայաստանի առաջին հանրապետության տոնի կապակցությամբ նույնպես մեր բոլոր հայրենակիցներին։